մենք գտնվում ենք ականապատ դաշտում։ Եվ այդ ականապատ դաշտի դուրս գալու ճանապարհները շատ չեն, եւ կարող է պարզվի, որ այդ ականապատ դաշտից դուրս գալու միայն մի ճանապարհ կա։ Եվ ահա իշխող քաղաքական, կառավարող քաղաքական ուժի պարտականությունն է գնահատել իրադրությունը, կիսել հանրության հետ այդ իրադրությունը եւ այդ իրադրությունը հաղթահարելու կամ այդ իրադրությունից դուրս գալու ուղիներ ցույց տալ,